ਨਿਕਾ ਉਹ ਮਿਆਂ ਕਾਮ ਵਿੱਚ ਸੇ ਸ਼ੋਰ ਨੂਰ ਬੋਲੋ ਰੇ ਮਾਰ ਕੰ ਫਮਰ ਓਕੇ ਰਾਮੇ ਨੋਟ ਕੇ ਕਰੇ ਨਬਤੇ ਤੋ ਪਲੋ ਗੇ ਪਦੀ ਛੇਰਨੀ ਤਬਨ ਛੇ ਛਕਾ ਤੋ ਪਲੋ ਕਾਇ ਤੇ ਕਾਇਲੇ ਬਸ ਛਕਾ ਰਸਾ ਨਾਲ ਬੇਲਪਾਨ ਉਰੇ ਮਨ ਔਗਸਟ ਤੋ ਸਿਕਸਾਮ ਨੇ ਗਿਸ ਕਮੇਗ ਨਾ ਕੇ ਤੋ ਪਲੋ ਗੇ ਨੋਰ ਯੇ ਤੇ ਨਾ ਸ਼ੇ ਜਾਣੇ ਆਇਓ ਆਇਓ ਤਾ ਜਹੀ ਨਿਕ ਮਾਨਿਸ ਕਰਨਾ ਕੇ ਦੋਰ ਬਾਗਰਾ ਰੇਕਲਾਮ ਪਾਦ ਵੀ ਰੇਕ ਵੋਕਸ਼ਨ ਇਸ ਕਮੇ ਆਮ ਸੰਤ ਫਿਕਸਿੰਗ ਇਕ ਖਾਰੇ ਪਾਦ ਦੇ ਗੁਸੀ ਇਨਰੋਟ ਮਾਸਿਸ ਉਗਾਰ ਗੇ ਲੇ ਜ਼ਰੋ ਜ਼ਰੋ ਯੋ ਪ੍ਰੋਡਕਸ਼ਨ ਕੇ ਦੋਰ ਪਾਸ ਮਜ਼ਾਂ ਕੰਬੀ Ես մի բան չեմ հասկանում։ Էս ինչ ավանդույթ է, որ երեխեքին նստացնում են փոքր սեղանի շուրջ։ Լավ, դուք հլա հասկացանք, բայց ես ձեր քեռն եմ, չէ՞ ես մեծ եմ։ Գոգո ջան, ոնց տնում ես, այսօր քեզ բոլորը նվեր են տալիս, բայց ես որոշել եմ այսօր քեզ նվեր չտամ, որ դու հասկանաս, որ ես պատրաստ եմ քո համար անել այն, ինչ որ ոչ ոք պատրաստ չի անել։ Ինչ լավ նայի։ Ինքը պատրաստ է ինձ համար անել այն, որ ոչ մեկը չի կարել։ Տենե տապինա է սակալը դառնե։ Բայց ապի եթե ունենք։ Այստեղ ժողջան, գոգոն հետանի վեկը կայնը ծնե ու ռուլը կթեքի դեպի մեր կոմ։ Այստեղ էլի։ Ու թողնի գուկան կնստի տերը։ Հելը չէ ինք հասցրե բերտուջն բան ու դենք մեկ էլ օհո այստեղ ու մականներ կան։ Հվա ուրիշ էլի չէ կպատադրեք հետանի վի դիշտին իրան փոխտելու փաստը։ Կանել ուրվականներ չեն ադոն, կան ուշադիրներ են։ Ովքեն, ըստեղ ռուլը տեդի մեզի տրեց, իսկ էդո ռուլը ինքոն կնայեց իրեն ինչա։ Ա, նստես էլի, տով կդորը մուշադիր է գելի, ուշադիր։ Օգնիր մեզ, որպիսի դառնանք առաջին հայալեզու բլոգը, ով կստանա YouTube-ի արծաթե կոճակ։ Ինչ է արծաթե կոճակը։ Այն ստանում են բլոգերները, որոնք ունեն 100,000 բաժանորդ։ Կա նաև ոսկե կոճակ, որը YouTube-ը տալիս է 1 միլիոն բաժանորդի դեպքում, բայց այդ մասին հետո։ Կան հայկական խոշոր մեդիա ընկերություններ, որոնք ստացել են արծաթե կոճակ։ Կան նաև շատ հայ YouTuber-ներ, ովքեր նույնպես ստացել են արծաթե կոճակ, սակայն նրանց ալիքները հայալեզու չեն եւ ունեն անհամեմատ մեծ լսարան։ Եվ այսպես, ծոբլոգն ունի 10,000-ից ավելի բաժանորդ։ Եվ հենց քո օգնությամբ մենք կարող ենք դառնալ 20, 50 եւ վերջապես 100,000 հոգի եւ դառնալ առաջին հայալեզու բլոգը, ով կստանա YouTube-ի արծաթե կոճակը։ Դրանով իսկ ապացուցելով բոլորին, որ հայկական YouTube-ում հնարավոր է հասնել նման հաջողության։ Բաժանորդագրվիր մեր YouTube-յան ալիքին, տարածիր այս տեսանյութը բոլոր այն սոցցանցերում, որտեղ դու գրանցված ես։ Հորդորիր ընկերներիդ, որպիսի նրանք անեն նույնը։ Օգնիր մեզ, որպիսի դառնանք առաջին հայալեզու բլոգը, ով կստանա արծաթե կոճակ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Միասին մենք կարող ենք անել ավելին։